Ոչ, որևէ ճնշում չի եղել եւ պատարագը մատուցել եմ ես այդ օրը եւ ինչպես որ արդեն նկատել էր պատարագին ներկա էր Վայոց թեմի առաջնորդը եւս երկու հոգեվորականներ եւ բնականաբար պատարագ մատուցողը պատարագիչը տվյալ օրվա, որը ես էի պատարագի ժամանակ կաթողիկոսի անունը զեղչվեց, այո, ճիշտ եք, որովհետեւ նախքան պատարագ եւ նախընթաց շաբաթներին քայլ առ քայլ այնպիսի ինֆորմացիաներ բացահայտվեցին եկեղեցու բարձրաստիճան հոգևորականների կենցաղի իրենց վարք ու բարքի հետ կապված, որ դրանք մեր մտքում եւ ուղեղում չէին տեղավորվում եւ պատարագային հատվածը, որտեղ որ հիշատակվում է կաթողիկոսը, շարունակության մեջ ասում է թող նա ուղիղ վարդապետությամբ երկար օրերով հովի։ Ստացվում է այսպես, որ ուղիղ վարդապետությունից տվյալ անձը շեղվել է եւ ըստ այդմ պատարագին հիշատակելու պատճառ չկա։ Եվ եթե շեղված է, ապա ինչու ենք մենք հիշատակում։ Եվ նաեւ մյուս հանգամանք կար, որ քանի որ Վայոց թեմի առաջնորդը որպես հայ եկեղեցու բարձրաստիճան հոգևորական այնտեղ ներկա էր, այս քայլով ես մի նոր ճանապարհ կարծես բացեցի, որ այս քննարկումները տեղափոխվի եպիսկոպոսների դաշտ։